Subvencion ծրագրերը համայնքների համար վաղուց դարձել են տարիներով կուտակված խնդիրները լուծելու լավ հնարավորություն։ 2021-ի ընթացքում այդպիսի 678 խնդրից ազատվելու համար հաստատված ծրագրերի ընդհանուր արժեքը 48.5 միլիարդ դրամ է։ Համայնք-պետություն համագործակցության արդյունքում նախորդ տարի ավարտվել է 605 ծրագիր։ Ըստ հաստատված և իրականացված ծրագրերի առաջատարը Գեղարքունիքի մարզն է։ 115 ծրագիր շուրջ 3 միլիարդ ընդհանուր արժեքով։ Մարզից տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը ներկայացվել թվով 136 ծրագիր, միջգերատեսչական հանձնաժողովի կողմից հավանության է արժանացել 115 ծրագիր։ 115 ծրագրերը բազմավոլորտ են։ Ամենամեծ մասը, 31 ծրագիր, բաժին է ընկնում ներ համայնքային ճանապարհների ասֆալտապատմանը, 5 ծրագիր՝ սալարկմանը։ Լուսավորության ցանցի անցկացման 18, խմելու ջրի արտաքին և ներքին ցանցի կառուցման 15, ոռոգման ցանցի կառուցման 14 ծրագիր է իրականացվել։ Խորքային հորի հորատման 1, վերանորոգվել կամ կառուցվել է 8 մանկապարտեզ, բազմաբնակարան բնակելի 3 շենքի տանիք է հիմնանորոգվել։ Գազավիկացում 2, խաղարհապարակների և հուշահամալիրների կառուցում 5 ծրագիր, ֆոտովոլտային կայանների տեղադրում 4, մշակույթի տան, սպորտի դահլիճի և հանդիսությունների սրահի և վարչական շենքերի վերանորոգում 7, հակակարգտային կայանի տեղադրում և տեխնիկայի ձեռքբերում 1-ական ծրագրեր։ 2021-ի դեկտեմբերի 30-ի դրությամբ մարզում 77 ծրագիր ամբողջությամբ իրականացված է եղել։ 31 ծրագիր շարունակվում է։ Կան ծրագրեր, որոնցում թերություններ են հայտնաբերել և ժամանակ տվել դրանք շտկելու։ Մարզում արդեն քննարկել են այս տարի ներկայացվող հայտերը։ Առաջնահերթություն ենք սահմանել, ըստ առաջնահերթությունների ենք ծրագրերը ներկայացնելու։ Առաջնահերթ մանկապարտեզների կառուցում, խմելու ջրով ջրապահովվածությունը համայնքներում, ոռոգման համակարգերի կառուցում, նոր ճանապարհ, լուսավորություն և մնացած ծրագրերը։ Մարզպետի խոսքով խոշորացումից հետո ակնկալում են, որ Գեղարքունիքը սուբվենցիոն ծրագրերի իրականացման առումով իր ունեցած առաջատար դիրքը չի զիջի և իրականացնի ավելի խոշոր ծրագրեր։ Իրականում խոշորացող համայնքները բավականին մեծ հնարավորություն ունեն հիմա բազմաբովանդակ և բազմաշերտ ծրագրեր իրականացնելու։ Մենք առաջնահերթ փոքր համայնքների վրա ենք ուշադրություն դարձնելու, որպեսզի փոքր համայնքները արագ տեմպով զարգանան և հասնեն մնացած զարգացած համայնքներին, նոր այդ ժամանակ համահարթ արդեն ծրագրեր կիրականացվեն բոլոր համայնքներին։ Ռոզա Խաչատրյան, Անահիտ Կարեյան, Սարգիս Ալավերդյան, Լուրեր։